Ժամանակ թերթը գրում է. Վերջին շրջանում Ռոբերտ Քոչարյանը վաճառքի է հանել Երևանի վարչական շրջանում գտնվող իր անշարժ գույքը, դրանք հիմնականում այն պետական հիմնարկ ձեռնարկություններն են, որոնք Քոչարյանը սեփականաշնորել է իր նախագահության օրոք։ Այս ժամանակի աղբյուրի նման շենք շինությունների թիվը անցնում է մի քանի 100-ը, իսկ դրանց շուկայական գինը 300-ից 500 միլիոն դոլարի սահմաններում է։ Փաստերթը գրում է. Ինչպես հայտնի է, բարձրաստիճան պաշտոնատար անձանց այցելություններից առաջ նրանց անվտանգության արարողակարգի եւ այլ ծառայություններ երկար ժամանակ աշխատում են այցելության երկրի համապատասխան կառույցների հետ այցը պատշաճ կազմակերպելու համար։ Փաստերթի տեղեկություններով Վլադիմիր Պուտինի Երևանում նախատեսված Եվրասիական տնտեսական միության գագաթնա ժողովի շրջանակներում կատարելիք հայաստանյան այցի կապակցությամբ Ռուսաստանի Դաշնության նախագահի նշել ծառայություններն ի թիվս այլ խնդիրների բարձրացրել են անվտանգության լիարժեք պայմանների ապահովումը քրեակատարողական հիմնարկ այցելելու համար։ Հայաստանյան իշխանությունը սակայն փաստի աղբյուրների պնդմամբ նրանք մերժում են ստացել։ Ի պատասխան մերժման Ռուսաստանի Դաշնության նախագահի աշխատակազմից մինչև սեպտեմբերի 10-ը ժամանակ է տրվել այդ հարցը կարգավորելու համար, սպառնալով հակառակ դեպքում գագաթնաժողովը տեղափոխել Մոսկվա։ Թեպետ փաստի աղբյուրները չեն պարզաբանում քրեակատարողական հիմնարկ այցելելու պատճառները, սակայն պետք է ենթադրել, որ խոսքը Ռոբերտ Քոչարյանին այցելելու Վլադիմիր Պուտինի ցանկության մասին է։ Ժողովուրդը գրում է. Արդեն մի քանի օր է, ինչ մամուլում հրապարակումներ են լինում այն մասին, որ ՊԵԿ նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը ձերբակալությունից հետո տեղափոխվել է հիվանդանոց։ Ընդ որում երկու վարկած էր պատտվում, մեկը որ Գագիկ Խաչատրյանն առողջական խնդիրներ ունի եւ նրան այդ պատճառով են տեղափոխել հիվանդանոց, երկրորդ վարկածն էլ այն է, որ Գագիկ Խաչատրյանին ինսուլտի ախտանիշներով տեղափոխել են հիվանդանոց եւ նրա առողջական վիճակը շատ վատ է։ Ի վերջո ժողովրդ օրաթերթը փորձել է պաշտոնապես հասկանալ, արդյոք Գագիկ Խաչատրյանին տեղափոխել են հիվանդանոց թե ոչ եւ առհասարակ որտեղ է նա գտնվում այս պահին։ Ժողովրդ օրաթերթը նախ դիմել է ազգային անվտանգության ծառայությանը, փորձելով նախաքննական մարմնից հասկանալ, թե ձերբակալելուց հետո 72 ժամվա ընթացքում արդյոք Գագիկ Խաչատրյանի նախաքննական մարմինը ինչ-որ գանգատով տեղափոխել է հիվանդանոց, թե ոչ։ ԱԱՀ մամուլի կենտրոնից հայտնել են, որ ձերբակալելուց հետո 72 ժամվա ընթացքում նախաքննական մարմինը Գագիկ Խաչատրյանին հիվանդանոց չի տեղափոխել։ Ժողովրդ օրաթերթը փորձել է հասկանալ, միգուցե կալանավորումից հետո քրեակատարողական ծառայությունն է նրան տեղափոխել հիվանդանոց։ Ի պատասխան ԿԿ լրատվական ծառայությունից հայտնել են, որ օգոստոսի 31-ին առավոտյան ժամը 9:35 Գագիկ Խաչատրյանն ընդունվել է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ եւ մինչ այժմ գտնվում է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում, հիվանդանոց չի տեղափոխվել։ Դատելով իրավապահների պաշտոնական պատասխանից, Գագիկ Խաչատրյանին իրավապահները հիվանդանոց չեն տարել, բայց մյուս կողմից փաստ է, որ նա հիվանդանոցում Աստղիկ բժշկական կենտրոնում եղել է։ Հրապարակ թերթը գրում է. Ամուսարի գործով քնչական խմբի ղեկավար Յուրի Իվանյանի նկատմամբ 3 ծառայողական քննություն է սկսվել։ Հիշեցնենք, Նայելարդի եզրակացության հիման վրա կանաչ լույս էր վառել Լիդիանի առաջ։ Եվ հիմա, երբ քաղաքական որոշում է կայացվելու հրաժարվել Ամուսարից, քաղաքության նոխազ է դառնալու հենց Իվանյանը, որը սխալ տեղեկություններ է տվել վարչապետին եւ սխալ եզրակացության է հանգել։ Օրերս հայտնի դարձավ նաեւ, որ Յուրա Իվանյանը եւ բնապահպանության նախկին նախարար Արամայիս Գրիգորյանն ազգականներ են, իսկ վերջինս 2016 թվականին հաստատել էր Ամուսարի հանքի շահագործման դրական եզրակացությունը։ Սակայն հրաապարակի Պյուրների փոխանցմամբ Իվանյանն ու Գրիգորյանները վերջին տարիներին չեն շփվում միմյանց հետ, անգամ չեն բարևում։ Նրանց հարաբերությունները փչացել են ինչ-որ տարածքի հետ կապված կոնֆլիկտից հետո։ Կավարտվի արդյոք ծառայողական քննությունը պաշտոնանկություններով, քնչական կոմիտեի հրապարակի աղբյուրը կտրուկ բացառել է, ավելին այնտեղ վստահ են, որ ծառայողական քննությամբ էլ ոչ մի կասկածելի բան չի բացահայտվի։ Իդեպ քննությունը կտևի 10 օր, այդ ընթացքում հարցաքննության կկանչվեն Ամուսարի գործով քնչական խմբի բոլոր ներկայացուցիչները 5 քննիչ, կարգրավի նաև Յուրի Իվանյանի հեռախոսը եւ կստուգվեն բոլոր ինֆորմացիաները։